Բավականին երկար տարիներից հետո, երբ սպասվում են լուրջ փոփոխություններ մեր լրատվամիջոցների դաշտում, ամեն դեպքում մի տեսակ լճացում կար, և հիմա կարծես թե այդ լճացումից մենք դուրս ենք գալիս և բազմաթիվ հետարքիր նախաձեռնություններ կան լրատվամիջոցների դաշտը կարգավորելու և բարելավելու համար, և կոնկրետ այս մի համաժողովը նվիրված է լինելու մի քանի բաղադրիչներին։ Այդ գործնեության առաջին հերթին խոսքը գնում է լրատվամիջոցների գործնեության թափանցիկության, առցանց լրատվամիջոցների կարգավորման, ինչպես նաև լրագրողական էթիկայի հարցերին։ Հուսով եմ, որ դա կարևոր ներդրում կլինի այն ընդհանուր գործընթացին, որը տեղի ունենում Հայաստանում և որում ներգրաված են և մեր գործընկերները լրատվամիջոցների հանրությունից և օրենսդիր մարմինը և կառավարությունը և բնականաբար նաև քաղաքացիական հասարակությունը, իդեմս մեր կազմակերպության և բազմաթիվ գործընկեր կազմակերպությունների։ Եվ ես հաջողություն եմ ցանկանում մեր այսօրվա աշխատանքին, ինչպես նաև հետագա միջոցառումներին, որոնք բավականին ինտենսիվ են լինելու և այս ծրագրի շրջանակներում և ընդհանրապես, և այդ բոլոր միջոցառումները իրար օգնելով կարծում եմ կկարողանան նպաստել նրան, որ իրոք լրատվամիջոցների գործնեության դաշտը ինքը առավել նպաստավոր կլինի խոսքի ազատությանը, լրատվամիջոցների ազատությանը և լրատվամիջոցների կողմից հանրության կարիքների բավարարման առումով, և դա կարծում եմ ամենակարևոր հարցն է, որպեսզի այս կարևոր ինստիտուտը, որը մանավանդ այս ամիսներին դարձել էր երևի ամենաակտիվներից մեկն էր, դա այդպես էր և հեղափոխության օրերին, և հեղափոխությունից հետո, և իրոք շատ կարևոր է, որպեսզի այդ ոլորտը, այդ ինստիտուտը լրատվամիջոցների ինքը հնարավորինս բարենպաստ պայմաններ ստեղծի Հայաստանում բարեփոխումների և հանրության առաջադիմության համար։